Hallo, Waldes, hallo. Bremenko, hier Telunge, Sachtung, was nun in dir weiß, so ist. Schat, Warto, Watzemjew. Dreinatzas, Katratz, Michoskow. Oder man in Checkatarum, I soll Menk Hosenk. Dawatjan der Massin. Altschicht, Martikane, wo Latinatargerumen, Dawatzanner, Dawatzanner, Dawatzanner die Massin. Römes Ksenk, Miat Banizeli, Miat Haik Malutianitz, Haik Malutian. Ach, Pech, es sollte sein, Chepazeruice, es ist Mincha. Intervun. Massaikan Intervun, ha. Ուրեմն խոսած, էլ ինչ ասես, չասես, լսեք, ասեց մեկ քփն ուզում այն չեզոքացնի, մեկ քփն թքած ունի ժողովրդի վրա, ես իմ ինչ, չհասկացանք ընկեր ջան, էդ ինչ ստահակություն ես չեմ հասկանում, ջան, քփն թքած ունի, չէ, կարող է Ալեն Սիմոնյանը թքած ունի, ինքը ոնց որ տենց, հա, բայց քփն, ինչ ես խոսում, տղա ջան, հետո ով ասի, էլի, արա ով ասի, ով էր 2018 թվականին կանգնել, սենց Նիկոլի ձեռքը բարձացնում, բա ձեիշ կանում, դու էիր իրա Դավիրյոննի մարդը, դու իրա Դավիրյոննի մարդն էիր, չէ, այսինքն, դուրս է գալիս, որ դու բերեցիր դրանց, ու հիմա այս տահակ բանեսանում քննադատում ես, այդ ոնց է գավարա, ռուսի ասացի ասում է, դվաժդի վադնու ռեկու նի վխոդիտ. Այսինքն երկու անգամ մի գետ չեն մտնում, բայց դու մտար արա, պետք է լինի 6 անգամ եք մտնես, էդ իշ ձև արա, կամ էդ իշ գետ ա, որ դես կարաս հանգիստ ներս դուրս անես, հեն էր ով խոսա, էն մարդը, որը ժամանակին բոլորի սկիսել էր սև ու սպիտակների, սիվթակների ավել ճիշտ, հիմա ինչ անում, հիմա ուրիշ բան անում, հակառակն անում, հիմա նա կիսում ա մեզ սպիտակների և Սևերի հասկանում եք, էլի սենց խառնում աբան անում սենց մեր հեղափոխական իդիալները ուզում է դավաճանաց լինի, դավաճան ես դու, արա, ամոտք ես, լսի, դու ինչ գործ ունես քաղաքականության մեջ, հա, ինչ գործ ունես, ախպեր, գնա այն կոբանը նկարի, այն սուպեր պապայա, սուպեր աներձակա, ինչա, այդ ֆիլմերը նկարի, ախպեր, մեզանից ինչ ես ուզում, արա, կերակ մեր մսերը, էլ չեմ ասում, Հայկ տղա, որ օդում կախված լուրերի համաձայն, դու քո Չեխիայի այդ դղյակներից մեկում, քո դղյակների պատվալներում գտել են լիքը ավտոբույզներ և լիվտեր, այդ որ դեղից, տղա ջան, են բաները չեն ավտոբույզները և լիվտերը, որը դու վաղթին քաղաքապետ էիր, այդ ոնց հեղա վաղթեր, այդ ոնց հեղա, որ դու կոմոտ այդքան ապրանք Արա լավ էլի, աղբոր պես, արա, գոնը դու մի խոսա, էլի, կլնգում ա կպային, ես իմ ինչ անում, բա ես նա, ես են, բա դու ով ես աղբոր, որա դու իտ, համ մեր գլխին բերես էտ արհավիրքը, իմ ջայրը շատ սիրում բարա, արհավիրք, սիրուն ահանչում, ոնց որ բանում լասինք, հետ յոտն, դու բերեցիր, մետ լրջանանք էլի, ու հիմա դու դժգոհում ես, Ես կապրիզները, ես չեմ ասկանում, ես գիտես ինչ, դու գնակ, ոչ եմ, դու չեմ էլ ուզում կոմասին խոսեմ, դու ոտ սոյն բանը լնես, են մետ բանկա է, դերասան, մետ արման Ղազարյանկա, արա ես տրանից վապշե գլուղ չանեցի, ինչ կան նյութերակցում, Աղպեր ճան, արմեն ճան, նորմը, եթե մի նյութ ես անում, ընենց արա, որ մարդիկ հասկանան, դու ում կողմից ես, որոտև ես ազգը հիմա կիսված է, չէ, նիկոլականներ, ոչ նիկոլականներ, վերջ, ուրիշ բան չկա, երկու բևերա, հասկանում ես, հա, ոչ թե այն բևեր, այլ երկու բևերա, նիկոլական, հակա նիկոլական է, դու ինչ ես ուզում մեր կյանքից, արա, իսկո վիդյոներ ես գցում, մեկ նախկիններա կլնգում, մեկ էլ նիկոլա կլնգում, ընգեր ճան, մետ կողմնորոշ վերա, այդերը այդ ինքները դավաճան ասկանում եք, չնեց մի բանի համար ես երկե հարգում եմ Արման Ղազարյանին, որ ինքը պաստոր են ոչ սերժականը, ոչ ռոբականը, ոչ նիկոլականը, ոչ էլ քոր լևոնականը ասկանում եք, այդ մեկի համար հարգանքներս պարոն Ղազարյան, ես ձեզ շատ եմ սիրում, այս ես հիմա նայում եմ կամերայի մեջ, այսինքն ոնց որ ձեզ, այսինքն ոնց որ ինձ հաստատում, որ ինքս ինձ եմ նայում, ու ասում եմ Արման Ղազարյան ջան, մալադեց, այդ են շարունակի, ոչ մեկի կողմը մի բռնի, կլնգի բոլորին, հասկանում եք, հա, այսօր Նիկոլը կա, վաղը չկա, վաղը ուրիշ իշխանություն կա, Արման Ղազարյանը ուրիշ իշխանությանն է կլնգելու, բվոնց, աշտոր, չնայած, մեր մեջ ասաց, ժողովուրդ ջան, ես լսել եմ, որ Արման Ղազարյանը Ռուսաստանի ագենտ է, այո, այսինքն, դա, բվոնց, լեմյատ,
ճշտեք որտեղ է աշխատում, ու կհասկանաք, որ երկրի ագենտն են նա։ Իսկ հիմա Տիգնայ եւ Պալունայք անցնենք մեր Դոգին։ Դոգին Վարդան Ղուկասյանին, որը մի նյութ տեսա, որտեղ ինքը կլնգում էր իրա ոնց որ թիմակիցներին, ասում էր, որ սրան, «Արա, ես դրանց վրա եմ զարմանում, այդ երկու տղու վրա, որոնք այսօր գնացին ավականու այդ նիստին մասնակցելու»։ Լսեք, Վարդանը 10,000 անգամ ասեց. «Արա, գնացողը էսա, գնացողը էնա»։ Այն դե գիտեք Վարդանի բառապաշարը, այն որ շատ կուլտուրական, նորմալ, շատ ցիվիլ ձևով բացատրում է, ոչ մի քֆուր, ոչ մի խլեշ։ Բացատրեց, ով գնա, էսիա, էսիա, ոնց որ, «Աղբեր խե գնում»։ Խի գնացի, կարա, այդքան մարդը զգուշացեց։ Ես չգիտեմ իհարկե ինչը դրթեց, որ դուք գնաք, հասկանու՞մ, բայց գիտես ինչ, Դոգ ջան, հիմա քեզ եմ կոնկրետ դիմում։ Ես քեզ քանի անգամ ասացի, Վարդան տղա, որ թշնամին տնից ելնում։ Դու ասում ես, «Չէ, չէ, ինչ ես խոսում, ես մի ինչ բան, իրանք ինձ հավատարիմ են, ես այդ տեսար, կերար հավատարմությունը, Դոգ տղա, Վարդան տղա, տեսար ինչ եղավ, դու չէ թռամբրից է տաղբեր»։ Ես քեզ ասում էի, ինչ ժամանակ ասում էի, այդ բանին Տիգրան Ավիրյանա, ինչ Ավիրյան, Ավիրել բարից է, չէ, այդրան պադեշկա միարա, միարա պադեշկա, դրանք քո գլուխը կուտեն, չլսեցիր, գնացիր պադեշկա արեցիր, դե իմը կեր, աղբեր ջան, հրել չեմ ասում, շատ ճիշտ բան ես որոշում ես կայացրել իմիջալոց, որ կուսակցությունը որոշել ես կոչել Դոգ, Դոգ, հիմա ասեմ ինչու, բացատրեմ, ես վերջին իրադարձություններից հետո այդ որ քեզ դավաճանեցին, Դոգը կարելի է արդեն այդ հապավումը կարելի է հասկանալ որպես դավաճան օբիժնիկների կուտոք։ Դոգ դավաճան օբիժնիկների կուտոք, հա բա ոնց, ընկեր ջան, կամ այդ բաները այդ որ ասում էին, Դոգը, մեր Դոգը Վարդան Ղուկասյանը մեզ բանի է ենթարկում, ես ինչի է ենթարկում, մեր վրա այսօր ճնշումները, արանգեր ջան, այդ իրա նախկին թիմակիցները, նախկին, լավ բարա, ասում էին, ես ենթարկում եմ, ես ինչերի, չհասկացա, արա ոնց կարող է ենթարկի, այ դդումներ, արա, այդ մարդը ամերկատեղ, ամերկատեղ նստած, հանգիստ, միած սիրուն սենյակա, բանա, զանավես կեքեն, բանա, յութուբի կնոպկայա, բանա, ինքը սիրուն գույնս գուն սարոշ կեքո, այդ մարդը, այդ խեշ մարդը, ոնց կարա ամերիկայից, ամերկատեղից ձեզ խոշտանգի, ասենք, հասկացանք հեքիաթներ եք պատմում, բայց գոնե նենց հեքիաթներ պատմում, որ մի քիչ իրականությանը մոտ լինի, հասկանում եք, մենք բոլորս էլ հասկանում ենք ինչ է կատարվում, չնայած ընդհանրապես չենք հասկանում, ես եւ իմ հարգելի ժողովուրդը, բայց գիտեք ինչ, ամեն ինչ ունի սկիզբ եւ վերջ, հասկանում եք, այդ նույն Հայկ Մարությանը, որ խոսում է բան ԿՊ-ի մեջ կոռուպցիայի մասին, արա դու հոտու հիվան չես, արա ԿՊ-ի մեջ ոնց կարող է կոռուպցիա լինի, ԿՊ-ում բոլորը անաչառ են, իմիջալոց ԿՊ-ի մեջ կոռուպցիայի մասին ես անպայման կպատմեմ այս ուրբաթ, այս նույն ալիքով, ինչ է կատարվում ԿՊ-ի մեջ, ինչ կոռուպցիոն սխեման է, բայց ուզում եմ Հայկին ասեմ, որ տենց բան չկա, գոյություն չունի, ԿՊ-ն անաչառ կուսակցությունը, դա աստծուց դրված, հասկանում եք, ինչու են օրինակ Նիկոլական ծոծերը, ձյաձերը միշտ երթվում Նիկոլի անունով, միշտ գոռում են Նիկոլ, Նիկոլ, որովհետև վերևը Նիկոլ, ներքև աստված, որովհետև Նիկոլից ավելի մաքուր անաչառ մարդ ես կոնկրետ չեմ տեսել, ես չեմ տեսել, չէ, ես տեսել եմ դավաճաններին, որոնք դավաճանում էին մեր սրտի Նիկոլին, օրինակ այն բաները, հեղափոխության բաները, այդ պահապանները, պահպան այդ մարդիկ, այդ ինչ եղավ աղբեր, վախտին սենց ձեզ ճաղում էիք, քամակները ճաղում էիք Նիկոլի համար, վդրուկ, մեկ է տենամ, ինչու տեսանյութում կլնգում են, ԿՊ-ն կլնգում, արա այդ ոնց եղավ, այդ ոնց եղավ, արա Նիկոլը ստաբիլ է, Նիկոլը իրա բուլատի ատամի նման ստաբիլ տղա է, իմիջալոց, եթե Նիկոլը հանկարծ օրերից մի օր հանի իրա բուլատից ատամը, վսյո, ընտրազանգվածի կեսը կտրնի վրից, դրա համար էլ չի փոխում, հասկանում եք, հա, մեկ էլ ուզում եմ դիմել բաներին, այդ Նիկոլական հիասքանչ մասային, որը ընտրել էր ժամանակին Նիկոլին, գոհ եք, ես օրինակ շատ գոհ եմ, ես շատ գոհ եմ, համ ես կարմիր գծերի թանկացման համար, համ գների թանկացման համար, ես համ բանի, նույնիսկ տրանսպորտը, տրանսպորտը հիմա թանկանալու է, սիրելի ժողովուրդ, թանկանալու է, դառնալով մոտավորապես 300 դրամ, շնորհավորում եմ, իսկ դուք ունեք այդ 300 դրամը, հա,
ընտրողներ, դուք ունեք այդ 300 դրամ, իհարկե չունեք, դուք չէ, հասկանում եմ, որ դուք հպարտ քաղաքացիներ եք, ու դուք 2018-ից հետո ես ճապճապում եք այդ շքեղության մեջ, բայց մեկա չունեք այդ փողը, բայց ընտրել եք, չէ, դե հիմա գնացեք ու մտածեք, ու մեկ ընտրե, արա, ես 5 տարիա ես ձեզ խելք եմ բացատրում, արա, չի մտնում ձեր մոտ, չի մտնում, հեսա հացներ է դառնալու 1000 դրամ, հաց չեք կարողանալու ուտել, գնալու եք այն ասֆալտ ուտել, ոնց որ ժամանակին են, որ միտինգներ էիք անում, ասֆալտախառը, ասֆալտի վրա խորոված էիք է սարկում, հիմա այդ խորովածն է չի լինելու, հիմա արդեն ասֆալտ եք ուտելու, բայց մեկը, բան եք էլի, դե հիմա ասենք ոնց բացատրեմ, չեմ ուզում, ոնց որ քֆուր, քաֆար կապել, մեկը, թանգացնեն, 1000 դրամ դարձան, դուք էլի կասեք, արա, բայց լավ է, չէ, եթե Նիկոլն է թանգացնում, ուրեմն մի բան կա, ինքը խելոք մարդ է, ինքը ոնց որ ճիշտ բաներ է ասում, մեր ժողովրդի ծուցից դուրս եկած մարդ է, ինքը գիտի ինչ է ասում, կեց է մեր Նիկոլը, ճուզողներն է, թո Նիկոլի ջուջուլը ուտեն, թաղեմ նախկինների բոյը, սենց բաներ խոսեք, բայց մեկա, դա ոչինչ չի փոխելու, գները աճելու են, ամեն ինչ թանկանալու է, ոչ տրանսպորտից եք օգտվելու, ոչ հաց եք ուտելու, լափելու, այսպես կոչված, էտա, հաջողություն։